Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի երևանցիներ, այսօր իրականում տեղի է ունենում մի շատ պարզ գործընթաց, որը մեր ընդդիմադիր գործընկերները ջանք չեն խնայում, որպեսզի շատ բարդացնեն եւ այլ աստարտան դրան։ Ինչի մասին է խոսքը։ 2023 թվականին տեղի ունեցած ընտրություններին բոլոր քաղաքական ուժերը մասնակցում էին ցանկությամբ ստանձնել քաղաքային իշխանությունը։ Հիմա այնպես ստացվեց, որ մեր քաղաքացիները ազատ եւ թափանցիկ ընտրությունների պայմաններում ոչ մի ուժի այնքան քվեչ տվեցին, որ միանձին ստանձնի իշխանությունը։ Բայց քանի որ մենք միշտ ասել ենք, որ ցանկացած որոշման հետ հաշվի ենք նստելու ժողովրդի, մենք եւ մեր գործընկերները հանրապետություն խմբակցությունից կոալիցիա կազմեցինք եւ առաջադրեցինք մեր քաղաքապետի թեկնածուին։ Ինչ արեցին ազգային առաջընթաց եւ Մայր Հայաստան խմբակցությունները։ Այնպես էլ իրենց մեջ ուժ չգտնելով այդ ժողովրդի, որ ասում են մենք ժողովրդավար ենք, մենք ժողովրդին հարգում ենք, այդ ժողովրդի քվեի հետ հաշվին նստելու ուժ դուք ձեր մեջ չեք գտել։ Եվ բազմիցս թե այս դահլիճում, թե դահլիճից դուրս մասնավոր մեր շփումներում քաղաքապետը, ես, այլ մեր խմբակցության անդամներ ասել ենք, ժողովուրդ ջան, լավ, ընտրությունները անցան, հիմա այսպես է ժողովուրդը որոշել, կա այն, ինչ կա, եկեք ինչքան էլ դժվար լինի բոլորիս, իրար հետ փորձենք աշխատենք, չէ որ չէ, բոյկոտ, եւ ճիշտ է ասում պարոն Գալջյանն, եւ դուք էլ մասամբ ճիշտ եք ասում, այո, բոյկոտը քաղաքական պայքարի ձև է, բայց ոչ հիմնական ձև, եւ որ ասում եք, որ օրենքով է նախատեսված, ըստ էության, քանի դեռ չի ստեղծվում հիմքը բոյկոտի հիմքով ավականուն հեռացնելու, մեծ հաշվով կարելի է ասել, որ այդ բոյկոտը առնվազն քաղաքական իմաստով թույլատրելի է։ Պարոն Գրիգորյան, ձեր հարցինի պատասխան։ Այսինքն, ավականիում արդյունքում կան մարդիկ, ժողովուրդ ջան, որ ասում են, այս մարմինը պետք է չաշխատի։ Եվ կան մարդիկ, ովքեր ասում են, այս մարմինը պետք է աշխատի, որովհետև այս մարմինը, որ չաշխատի, որոշումներ չեն կայացվի, որ որոշումներ չկայացվեն, խնդիրներ չեն լուծվի, շատ պարզ տրամաբանություն է։ Եվ մենք որպես պատասխանատու այս քաղաքի համար, որպես այս պայն իշխանություն, անգամ ոչ պոպուլյար որոշումներով, որտեղ այս որոշումները ամեն դեպքում ես գիտեմ, որ որոշ մարդկանց հավանությանը գուցեև չեն արժանանում, բայց մենք պարտավոր ենք ոչ թե հետևել նրան, որ մեզ ավելի շատ սիրեն կամ չսիրեն, մենք պարտավոր ենք այսօր այս մարմինը որպեսի աշխատի, եւ օրենքով նախատեսված բոլոր գործողությունները դրա համար անում ենք եւ իմացեք, որ անելու ենք։ Հիմա ավելի կոնկրետ, ժողովուրդ ջան, ես ուզում եմ մի բան հասկանամ, երբ որ ասում եք դուք մեր ընտրողներին անարգում եք, ժողովրդավարությունը անարգում ենք, այսինքն այդքան մարդու քվե եք ստացել եւ գործի չեք գալիս, պարոն Մարտյան, չեք գալիս 10%-նա, 20%-նա, այդ 10%-ը պարտադիր է օրենքով, չեք գալիս, գրված է Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում գրված է, ավականու պարտականությունն է մասնակցել ավականու նիստերին, անկախնանից թե ձեր պատկերացմամբ դա ձեր գործը։ Դուք ավականու անդամ եք, ինչի՞ եք հիմա ելույթ ունենում։ Չեք գալիս։ Ինչի՞ եք հիմա ելույթ ունենում։ Ավականու երիտասարդ։ Դուք չունեք իրավունք գրանցել։ Այո, երիտասարդ։ Դուք դա ես առաջարկում եմ, երբ որ կարիք կլինի ինչ-որ բան ասելու, ես կասեմ։ Պարոն Անակարքին հետևեք, ձեր պարտավորությունը։ Անակարքին հետևեք, հիմա ավամենո անդամներն են ելույթ։ Պարոն Երիցյան, արդեն ելույթով հանդես գալի Երևանի փող քաղաքապետը, նա դրա իրավունքը ունի։ Պարոն Երիցյան, ես իրոք շատ ցավում եմ, որ երկու անգամ ավականի լինելը ձեր ժամանակ չհերիքեց, այդ օրենքը գոնե մի անգամ դարձակ եւ իմանալ, որ փող քաղաքապետը արդեն ելույթի իրավունք ունի, որից ես օգտվում եմ։ Եվ մի բան էլ էլի, ժողովուրդ ջան, որ ասում եք լրացնել, դուք ընդհանրապես ընկալում եք, որ լրացնում են այն մարդուն, ով որ խոսում է, այսինքն եթե դուք նիստի չեք գալիս, ելույթ չեք ունենում, ձեզ ինչի համար պետքա լրացնենք կամ ցանկանանք լրացնել, այսինքն ձեր ֆրակցիայի անդամներ Հայ Գրիգորյանը, Իզաբելա Աբգարյանը, Արամ Թորոսյանը, Գրիգոր Երիցյանը չեն խոսում, բայց եթե ուզում եք լրացնենք, այդ մարդիկ ձեզնից շատ ավելի անգամ են նիստերի եկել եւ շատ ավելի երկար ժամանակով, եւ ձեր են ասած 10%-ից դուրս տարբեր քննարկումների ենք միասին մասնակցել եւ շատ ավելի շատ են մեզ քննադատում, դուք ի՞նչ եք անում, դուք ստատուս եք գրում եւ հարցազրույց եք տալիս, եւ առանց ավականու մանդատի էլ ստատուս կգրեք եւ հարցազրույց կտաք, այս ամբիոնը մեկա դուք չեք օգտագործում, ի՞նչ 30 արկյան։ Եվ վերջապես, երբ որ ասում եք քաղաքական իմ դիրքորոշումն է, ես նիստերի չգալ,
Այսինքն դուք ձեր քաղաքական դիրքորոշման մեջ անգամ ձեր ֆրակցիայի անդամներին չեք կարողացել համոզել, որ դա ճիշտ դիրքորոշում է, բայց իրենք ինչ են գալիս։ Եթե այդքան անբարոյական եւ սխալ բան է նիստերին մասնակցել, ինչ են ձեր ֆրակցիայի անդամները մասնակցում, որովհետեւ թերևս հասկանում են, որ իրենք ձայն են տվել, որպեսզի իրենք աշխատանք կատարեն։ Իսկ երբ որ ձեզ քաղաքացիները ինչ-որ բանից բողոքում են, իմ կարծիքով պետք չի ասել ինձ ինչ եք ասում, ձեզ ասում են, որ ընդդիմություն եք, որ այդ խնդիրը բարձրացնեք, եթե տեղյակ չեք, դա դեպեկացնեմ։ Համփոփեք։ Շնորհակալություն։